Ֆարայոլա, Ֆարայոլա, Էնրիկե, Կայո Էնրիկե, գոլ։ Գնդակը հայտնվում Բանդյանի համար, տեսեք Ֆարայոլայի անցումը, փոխանցումը, Էնրիկեն անցնում է այստեղ մեկ պաշտպանի, ուղարկում է կենտրոն, հարվածում է Նալբանդյանը, քիչ էր մնացել։ Արմենիայի պես թիմը։ Ուշացումով Գրիգորյանը գնաց դեպի Կլայդեր, չապես դիտեն կրկնապատկերը, ազատ էին թողել Կլայդերին։ Եվ այո, Դավիթ Տերտերյան այսօրվա անհնար կլիներ, իսկ հիմա ընդամենը մեկ գոլ է նրանց բաժանում, լավ փոխանցում էր դեպի Ֆարայոլան, այ հիմա վերջապես Ֆարայոլան միացնում է իր դրիբլինգը։ Երկուսն էլ խաղում են և ուրախացնում։ Նորից գրոհում է Ալաշկերտը, Էնրիկե, Կայո Էնրիկե, փոխանցում Մոմոյին, Մոմո Տուրե, բացվում է Փիլոյանը, Կայո Էնրիկե, Կայո Էնրիկե։ Աշխատեց իր թիմի համար հիմա Մոմո Տուրեն և գրոհը շարունակվում է, ընդ որում հակագրոհ։ Պաշտպան գրոհն է ձեռնարկում Ալաշկերտը, Կայո Էնրիկե փոխում է գրոհի ուղղությունը, Կարեն Նալբանդյան։ Ձախ է ուղարկում կրկին Կայո Էնրիկե։ Էնրիկե, Էդգար Փիլոյան։ Փիլոյան, Փիլոյան! Եվ Առանց ընդգծված հարձակվող է խաղում Ալաշկերտը, Կայո Էնրիկե, Կայո Էնրիկե փոխանցում Գրանադո, Ջեֆերս և գրոհը շարունակվում է, Էնրիկե, Կայո Էնրիկե, Կայո Էնրիկե փոխանցում և շարժմանը հակառակ էր փոխանցումը Այոնգոյի, Հովհաննիսյան, շատ լավ երկրորդ խաղակես է անցկացնում Կամո Հովհաննիսյանը, հատկապես գրոհներին միանալու առումով։ Շատ չի խաղացել, վնասվածքներ ստանում էր Ուլա Դոմարը հատկապես աշնանը, քանի որ նրանց դիրքավորումը բարձր է լինում և Ալաշկերտն էլ ունի առջևի գծում արագ խաղացողների, որոնց ուզելի ենք հետևում։ Այս 19 րոպեները գերհագեցած էին։ Էդգար շրջանցում է Գրիգորյանին, Էդգար Փիլոյան փոխանցում, Կայո Էնրիկե, նորից Էնրիկե, Սաբո Էնրիկե։ Տեր խաղում է ոչ այդքան հոգեհարազատ դիրքում, թեև այնպես չէ որ վատ է խաղում։ Դրամե, Դրամե, Քարտաշյանը նետվեց գնդակի առջև, Կաջալի, Դրամե, հաշիվը դարձրեց 2-3։ Ճիշտ է, ավելին։ Հիմա էլ գրոհում է Արարատ Արմենյան, Հովհաննիսյանը փոխանցում կատարեց, նրա դիմաց հայտնվում է Կայո Էնրիկ խաղան կենտրոնում, իսկ Թովմասյանը կլինի և Դավիթ Տերտերյան։ Որքան լավ են այսօր խաղում Ֆարայոլա,